Անկարան և Վաշինգտոնը ձեր ձեռքի տված են նվաստացնում Ռուսաստանին։ ԱՄՆ ռազմաձովային ուժերի Ջոն Մքեյը էսկադրային գործանիչը հերավոր արվելքում իր գործողության ընթացքում չի խախտել միջազգանորեն ճանաչված սահմանները։ Երեքշաբթի, նոյեմբերի 24-ին ռուսական ջրեր իբր ներխուժման հերքումը իր կայքում հրապարակել է ԱՄՆ 7-րդ նավատորմը, որին դիմակայում է Ռուսաստանի Դաշնության ռազմածովային ուժերի խաղաղ օվկիանոսյան նավատորմը, շտաբ ունենալով Վլադիվաստոկում։ Ինչպես ընդգծել է ամերիկյան նավատորմի հրամանատարությունը, Ջոն Մքեյի ռազմանավի գործողությունը նպատակ ուներ ցույց տալու, որ Միացյալ Նահանգները լիովին չի ճանաչում Պետրոս մեծ ծոցը որպես Ռուսաստանի տարածքային ջրերի մաս և համաձայն չէ, որ այդ ծոցը ունի պատմական իրավական կարգավիճակ։ Նավարկության ազատության ապահովման այս գործողությունը կասկածի տակ պետք է դնի Ռուսաստանի տարածքային չափազանցված հավակնությունները։ Մեր գործողությունը սատարում է միջազգային իրավունքի դրույթներին համապատասխան ծովային տարածքը օրինականորեն օգտագործելու բոլորի կարողությունը, ասվում է 7-րդ նավատորմի հայտարարության մեջ։ Ավելի վաղ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել էր ամերիկյան էսկադրային կործանիչի կողմից ռուսական ջրեր ներխուժելու մասին։ Նշվել է, որ սահմանի խախտումը կասեցվել է ծովակալ Վինոգրադով խոշոր հակասուզանավային նավով։ Նա նախազգուշացրել է ամերիկյան նավին նման գործողությունների անթույլատրելիության և ներխուժողին դուրս մղելու համար խոյահար մանևրի օգտագործման հնարավորության մասին։ Ռուսական կիսապաշտոնական շրջանակները, մասնավորապես խաղաղ օվկիանոսյան նավատորմի նախկին հրամանատարի շուրթերով, սադրանք է որակել էսկադրային գործանիչի ներխուժումը ռուսական ջրեր։ Ռուսական մեկ այլ տեսակետը կայանում է նրանում, որ ամերիկյան ռազմանավի անձնակազմը, չարաշահելով իրապես գոյություն ունեցող իրավունքները, խուլիգանական արարք է գործել, ինչը հակասում է երկու երկրների միջև բարիդրացիության սկզբունքներին։ Հիշեցնենք, որ Ռուսաստանի Դաշնության խաղաղ օվկիանոսյան նավատորմի հրամանատարը, որը ներկայիս ռուսաստանյան գործող հայ ամենաբարձրաստիճան զինվորականն է, ծովակալ Սերգեյ Հովսեփի ավակյանցը, պաշտոնապես որևէ կերպ չի արձագանքել ամերիկյան նավատորմի հայտարարությանը։ Միջադեպը մեկ շարքում է գտնվում Սիրիայում տեղի ունեցած ռուս-ամերիկյան զինված խոշոր միջադեպերի և սառը ընդհարումների, ինչպես նաև Թուրքիայի կողմից թե Սիրիայում, թե Հայաստանի օդում ռուսական ինքնաթիռների և ուղղաթիռների անկաշկանդ ոչնչացման հետ։ Տարբերությունն այն է, որ ԱՄՆ պարագային Մոսկվան գոնե կիսապաշտոնական մակարդակի վրա դեմքը փրկելու փորձեր է կատարում, մինչդեռ Թուրքիայի դեպքում նույնիսկ տեղական ռուսական մամուլը հոլովում է մարմնի մեկ այլ մաս։ Սիրիայի և Հայաստանի առնչությամբ հնարավոր չէ գնահատել դիվանագիտական և ռազմական լծակները ներդաշնակ բանեցնելու նախագահ Ռեջեփ Էրդողանի արվեստը։ Միանգամայն ընդօրինակելի հմտություն, որով յուրաքանչյուրը արժե որ մասնագիտանա, թեկուզ ենթավարպետի հանգամանքով։Ղարաբաղյան պատերազմը պարակտիչ հանգամանք դարձավ ռուսական պետության համար։ Մեր զրուցակիցն է ԳԽ նախկին պատգամավոր Ազատ Արշակյանը։ Այսօր Ֆրանսիայի Սենատում քննարկվելու է Արցախի անկախության ճանաչման վերաբերյալ բանաձևը։ Ինչ ակնկալիքներ կան այս փուլում։ Հնարավոր է, որ բանաձևը ընդունվելուց հետո բոլորովին այլ իրավիճակ ստեղծվի Ղարաբաղի շուրջ, հաշվի առնելով, որ ԱՄՆ-ում նույնպես նմանատիպ բանաձև է ներկայացվել։ Նախ և առաջ սա ժողովրդավարական աշխարհի հայ ժողովրդի հետ համերաշխության դրսևորումներից մեկն է, և ԱՄՆ իշխանությունները նահանգային, քաղաքային, ինչու՞ չէ նաև համապետական և Ֆրանսիայի իշխանությունները սրանով իրենց համերաշխությունն են հայտնում մեզ։ Ես կարծում եմ, չափազանց կարևոր է այս երկու պետության այս վարկագիծը, որովհետև նրանք ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրներ են։ Արցախի հարցով զբաղվելու մանդատ ունեն նրանք։ Արցախի հարցով զբաղվող երեք պետություններից երկուսը համերաշխություն ու աջակցություն են հայտնում հայ ժողովրդին։ Երկրորդ, իհարկե, տեղի է ունեցել միջազգային իրավունքի չափազանց կոպիտ խախտում, ազգային փոքրամասնության նկատմամբ կիրառվել է բռնի ուժ, տեղահանություն ունեզրկում և շատերին կյանքից են զրկել։ Ադրբեջանի տարածքում ապրող թուրքական մեծամասնությունը, ստանալով Թուրքիայի ռազմական, քաղաքական, ֆինանսական, բարոյական աջակցությունը, հարձակվել է Ադրբեջանի տարածքում ապրող ազգային փոքրամասնություն հանդիսացող հայկական համայնքի վրա։
դա մարդու իրավունքների կոպիտ խախտում է։ Մաքում գրանցված Ադրբեջանի տարածքում ապրող հայկական համայնքի այն է, ԼՂԻ-ի տարածքը նույնպես անձեռնմխելի է։ Տարածքների անձեռնմխելիության գաղափարը տարածվում է նաև ազգային փոքրամասնությունների կոմպակտ բնակավայրերի վրա։ Ուրեմն դա ժողովրդավարական աշխարհի համար շատ կոպիտ խախտում է։ Դրանից բխում է կարևոր մեկ այլ բան։ 2011 թվականի մարդու իրավունքների եվրոպական դատարանը Կոսովոյի անկախանալու իրավունքի վերաբերյալ իր որոշման մեջ նշել է, որ եթե ազգային մեծամասնությունը խոչընդոտում է, չի ճանաչում ազգային փոքրամասնության ինքնորոշման իրավունքը, ուրեմն փոքրամասնությունը իրավունք ունի իր հնարավորություններով իրականացնել ինքնորոշման այս իրավունքը։ Դա արդեն որպես նախադեպ մենք ունենք։ Արցախի ժողովուրդը իրավունք ունի իրեն անկախ հռչակելու։ Միջազգային դատարանը այդ իրավունքը ճանաչել է։ Հիմա աշխարհը աստիճանաբար քար այլ քար կպաշտպանի իր շահերը։ Արցախի ժողովրդի եւ հայ ժողովրդի շահերը տվյալ պահին այս առիթով քաղաքակրթական շահեր են։ Ազատության եւ ժողովրդավարության տարածքի վրա տեղի ունեցել հարցակում բռնապետության կողմից։ Դա միջազգային մասնագիտական կազմակերպությունների գնահատականն է։ Եվ Թուրքիան եւ Ադրբեջանը ժողովրդավարական երկրներ չեն։ Նրանք թերի ժողովրդավարական երկրներ են։ Ուրեմն այդ թերի ժողովրդավարական երկրները հարձակվել են եւ անեքսիայի են ենթարկել ազատ եւ ժողովրդավարական ազգային փոքրամասնության ինքնորոշված տարածքը։ Մենք պետք է ընդունենք, որ անկախ նրանից, որ Արցախը ճանաչված պետություն է թե չճանաչված, ժողովրդավարության եւ ազատության իմաստով նա ճանաչված է, որ այնտեղ ազատության ժողովրդավարություն է։ Ուրեմն տեղի ունեցել այդ ժողովրդավարության եւ ազատության պարտությունը։ Բռնապետությունները հարձակվել են, բռնություն են կիրառել եւ զավթել են այդ տարածքի մի մասը։ Կրճատվել է դեմոկրատիան։ Եթե մենք հիշենք ԱՄՆ անկախության հռչակագիրը, նրանք պարտավորվել են եւ յուրաքանչյուր նախագահի երթման արարողության ժամանակ արձանագրում են, որ ԱՄՆ-ն պարտավորվում է աջակցել ազատությանը ու ժողովրդավարությանը ամբողջ աշխարհում։ Այդպիսի ծրագիր ունի նաև Եվրամիությունը։ Դա է պատճառը, որ ԵՄ-ն չի ընդունում Թուրքիային իր ակումբ, որովհետև նա չի համարում ազատ ու ժողովրդավարական երկիր։ Նրանից բացի գոյություն ունի հրաշալի յոթնյակը։ Դա ժողովրդավարական ու ազատ երկրների ակումբ է, որտեղից դուրս թողեցին Չինաստանի ու Ռուսաստանի, որովհետև նրանք ազատ պետություններ չէին։ Այդ ազատ պետությունները նույնպես Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ որոշում ունեն՝ աջակցել Մինսկի խմբի ձևաչափով ընթացող բանակցություններին, այսինքն ոչ միայն ԵԱՀԿ-ին, այլև Ճապոնիան որպես ազատ երկիր աջակցում է Մինսկի խմբին։ Ռուսաստանի կեցվածքը այս ամենում ինչպես է գնահատում։ Ինչ տեղի ունեցավ Ռուսաստանի մասնակցությամբ։ Տեղի ունեցավ դասական մի գործողություն, որի մասնակիցները չհասան իրենց նպատակին։ Պատերազմը չտվեց ենթադրված արդյունք։ Ադրբեջանի ցանկացած դեօկուպացիան տեղի չունեցավ։ Թուրքիան անեքսիա չենթարկեց Ադրբեջանը։ Ռուսաստանի համար նույնպես չենթադրված արդյունք է, որովհետև Ռուսաստանի շովինիստական, տարածապաշտական, կայսերապաշտական ուժերը խիստ դժգոհ են արդյունքից։ Այսինքն Ռուսաստանը կանգնեց փաստի առաջ, ինքը ստացավ ներքին պրոբլեմ։ Ոգևորվեցին ռուսական մահմեդական սեպարատիստները Ռուսաստանի Դաշնության տարածքում, դժգոհեցին շովինիստ կայսրապաշտները, դժգոհեցին ազատական դեմոկրատները, այսինքն Ղարաբաղյան պատերազմը դարձավ պարակտիչ հանգամանք ռուսական պետության համար։ Ռուսական պետությունը հիմա ճանապարհներ է փնտրում սփոփելու ինչպես հայ ժողովրդին, այնպես էլ իր շովինիստներին, ազատականներին և կանխարգելու 25 միլիոն մահմեդական փոքրամասնությունների ախորժակը։ Վերջիններս ոգևորվել են, մտածելով, որ կարելի է Ռուսաստանին հաղթել, քանի որ Էրդողանը հաղթեց։ Ռուսաստանի Դաշնությունը հիմա շփոթված է։ Էրդողան Պուտին ծրագիրը չի կարող առաջ գնալ, սա չի կարող դառնալ վերջնական լուծում։ Դրա համար անմիջապես հայտարարեցին ռուս պաշտոնյաները, որ Մինսկի խումբն է որոշելու հարցը։ Սա ընդամենը արյունահեղությունը կասեցնել է։ Նրանք իրենց վրայից գցում են պատասխանատվությունը։ Պուտին Էրդողան Դաշինքը նահանջում է, տեղափոխում են վճիր կայացնելու իրավունքը Մինսկի խումբ։ Անգլիացիներն էլ ասում են, ռուսները իրենց համար պրոբլեմներ են ստեղծում, հետո մեծ ջանքերով դրանք հաղթահարում են։ Հիմա իրենք նորից դա են անում։ Հիմա իրենք ջանքեր են թափում, որպեսզի Շուշին չդառնա երկրորդ կարսը իրենց համար։ Շուշին նաև իրենք են կործրել որպես քրիստոնյա։
Ժամանակին կորցրել էին Կարսը, հիմա էլ կորցրեցին Շուշին, իրենք տրորեցին այդ փոցը և դա ցավոտ է լինելու իրենց համար։